Որտեղ են հրապարակվում հայտարարագրերը և որքանով են պաշտպանված իրական շահառուների անձնական տվյալները։ Իրական շահառուների հայտարարագրերը հրապարակվում են իրական շահառուների հանրային ռեստրում։ Կազմակերպությունները տվյալները պետք է ներկայացնեն առցանց։ Որոնում բաժնում իրական շահառուների տվյալները կարող եք գտնել ինչպես ըստ կազմակերպության, այնպես էլ ըստ իրական շահառու ֆիզիկական անձի։ Հայտարարագրում ներկայացված ֆիզիկական անձանց անձնագրային տվյալները, սոցիալական քարտի համարը, նրանց բնակության և հաշվառման հասցեները և կապի միջոցների մասին տեղեկությունները հրապարակային հասանելի տվյալներ չեն։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն այս տվյալները հրապարակման ենթակա չեն և չեն կարող տրամադրվել անգամ վճարի դիմաց։